ժողովրդավարական Հայաստանը անցնում է ծանր փորձությունների միջով եւ սա ճշմարտություն է։ Բայց նույնպիսի ճշմարտություն է այն, որ Հայաստանի ժողովրդավարությունն է անցնում ծանր փորձությունների միջով։ Եվ այնուամենայնիվ մեծագույն ճշմարտությունն այն է, որ ժողովրդավարությունն է Հայաստանում անցնում ծանր փորձությունների միջով։ Ոչ միայն Հայաստանի ժողովրդավարությունը, այլև ժողովրդավարությունն ընդհանրապես, որովհետև Հայաստանի Հանրապետությունում և աշխարհի տարբեր վայրերում տեղի ունեցող մի շարք իրադարձություններ առաջ են բերում հետևյալ հարցը. Իսկ ի վիճակի է արդյոք ժողովրդավարությունը ապահովել անվտանգություն, խաղաղություն, միասնականություն, բարեկեցություն և երջանկություն։ Բայց ես չեմ եկել այստեղ հարցնելու համար, ես այստեղ եկել եմ պատասխանելու, և իմ պատասխանը այո է աներկբա։ Շատերն ասում են, որ Հայաստանն այսօր տարապում է ժողովրդավարության պատճառով, բայց պիտի ընդգծեմ իմ համոզմունքը, որ վերջին տարիներին իրեն բաժին հասած մեծ հաշվով անխուսափելի փորձություններից Հայաստանի Հանրապետությունը պարզապես կաթվածահար կլիներ, կկործներ իր անկախությունն ու ինքնիշխանությունը, եթե չլիներ ժողովրդավար։ Սրա մասին է վկայում 2020-2021 թվականների իրադարձությունները։ 44-օրյա պատերազմի ավարտին հրադադարի մասին Եռակողմ հայտարարության ստորագրումից հետո, երբ Հայաստանի պետական ինստիտուտները ծայրահեղական խմբերի գրոհների թիրախ դարձան, երբ հանրությունը պարակտված էր ու բորբոքված, ժողովրդավարական եղանակով ձևավորված ինստիտուտները ամուր մնացին պետականության պաշտպանության իրենց դիրքերում, միևնույն ժամանակ չխախտելով ժողովրդավարության որևէ սկզբունք։ Խոսքի և հավաքների ազատություն այդ ծանր իրավիճակում Հայաստանում չսահմանափակվեց, անհամաչափ ուժի կիրառման դեպքեր չգրանցվեցին, օրենքի գերակայությունը չնսեմացվեց։ Ու չնայած այն բանին, որ խորհրդարանում շարունակում էինք ունենալ մեծամասնություն, պատերազմի ծանր հետևանքների բերումով ի հայտ եկած սոցիալ-հոգեբանական ճգնաժամը հաղթահարելու համար կառավարող ուժը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու որոշում կայացրեց, և այդ նպատակով ես հրաժարական տվեցի վարչապետի պաշտոնից, ապա և սահմանված կարգով արձակվեց կառավարությունն ու խորհրդարանը։ Խորհրդարանի արձակումը դե յուրե ուժի մեջ մտնելուց 2 օր անց, 2021 թվականի մայիսի 12-ին, ադրբեջանական զորքերը խախտեցին Հայաստանի հետ սահմանը սահմանագծի մոտ 100 կիլոմետրանոց հատվածում, մինչև 4 կիլոմետր ներխուժելով Հայաստանի ինքնիշխան տարածքի խորքը։ Այս իրավիճակում Հայաստանի անվտանգության համակարգը համարվող Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը և երկող մակարդակում Հայաստանի նկատմամբ անվտանգային պարտավորություններ ունեցող երկրները մեզ ոչնչով չոգնեցին, մեզ միայնակ թողեցին։ Խորհրդարանական ընտրություններից առաջ տեղի ունեցած այս սադրանքի նպատակը մոտալուտ խորհրդարանական ընտրությունները ձախողելը ու Հայաստանի պետությունը, պետականությունը կաթվածահար անելն էր, կամ առնվազն դրածո կառավարություն ձևավորելը։ Բայց ահա այս միջավայրում Հայաստանի ժողովուրդը կարողացավ ամուր կանգնել Հայաստանի անկախության, ինքնիշխանության և ժողովրդավարության պաշտպանության դիրքերում, և կազմակերպվեցին խորհրդարանական այնպիսի ընտրություններ, որոնք միջազգայինորեն ճանաչվեցին ազատ ժողովրդավարական, թափանցիկ և մրցակցային։ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձան ներքին ճգնաժամը հաղթահարելու միջոց և ոչ թե հակառակը։ Սա է 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությունից հետո և առաջ գոյություն ունեցած Հայաստանի առածքային տարբերությունը։ Եթե հեղափոխությունից առաջ ընտրությունները սովորաբար դառնում էին ներքին ճգնաժամերի պատճառ, դրանց արդյունքների նկատմամբ հանրային վստահության պակասի պատճառով,
Հեղափոխությունից հետո ընտրությունները կանխարգելում կամ հաղթահարում են ճգնաժամը, որովհետև քաղաքացիները որոշում կայացնելու և այդ որոշումները իրագործելու ոչ միայն տեսական, այլև գործնական հնարավորություն ունեն. 2018 թվականի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո Հայաստանում որևէ մակարդակի, որևէ ընտրության, որևէ արդյունք չի նենգափոխվել։ Եվ եթե 6 տարի առաջ մարդիկ ծիծաղով կվերաբերվեին ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորելու իրենց իրավունքի մասին պնդումներին, հիմա լավ չեն հասկանա, թե ինչ ասել է ընտրությունների արդյունքների կեղծում կամ նենգափոխում։ Ահա սա է փոխվել վերջին 5 տարիներին Հայաստանի Հանրապետությունում։ Բայց ժողովրդավարությունը Հայաստանում շարունակել և շարունակում է ստանալ ուժեղ հարվածներ, որոնք գործում են գրեթե ճշգրտորեն կրկնվող սցենարով. Արտաքին ագրեսիա, ապա անվտանգության ոլորտում Հայաստանի դաշնակիցների անգործություն, ապա պատերազմական կամ հումանիտար իրավիճակը կամ արտաքին անվտանգային սպառնալիքը Հայաստանի ժողովրդավարությունն ու ինքնիշխանությունը տապալելու նպատակով օգտագործելու փորձեր, որն արտահայտվում է հիբրիդային տեխնոլոգիաներով ներքին անկայունություն հրահրելով ուղղորդված արտաքին ուժերի կողմից։ Նման իրադարձություններ 2020 թվականից ի վեր մի քանի անգամ ենք ունեցել, որոնցից խոշորագույնը Ադրբեջանի լայնածավալ հարձակումն էր Հայաստանի վրա 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, որի հետևանքով Հայաստանի ինքնիշխան տարածքների օկուպացիա տեղի ունեցավ։ Նմանօրինակ ամենաթարմ և ամենաողբերգական դեպքերը տեղի ունեցան բոլորովին վերջերս, երբ Ադրբեջանը ի կատարումը էթնիկ զտումների իր երկարամյա քաղաքականության լայնածավալ հարձակում իրագործեց Լեռնային Ղարաբաղի վրա։ Այն ժամանակ, երբ 100 հազար հայերը Լեռնային Ղարաբաղից փախչում էին Հայաստանի Հանրապետություն, անվտանգային ոլորտի մեր դաշնակիցները մեզ ոչ միայն չէին օգնում, այլև Հայաստանում իշխանափոխություն անելու, ժողովրդավարական իշխանությունը տապալելու հրապարակային կոչեր էին հնչեցնում։ Բայց Հայաստանի Հանրապետության ժողովուրդը համախմբվեց հանուն սեփական անկախության, ինքնիշխանության, ժողովրդավարության և մեր պետության դեմ նյութված հերթական դավադրությունը ձախողվեց։ Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու ժողովուրդը համախմբվեցին Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների զոհ դարձած ավելի քան 100 հազար հայերին ընդունելու, ապաստան տալու խնդրի լուծման շուրջ, և պետք է արձանագրեմ, որ մենք այդ գործը պատվով կատարեցինք։ Այն աստիճան, որ միջազգային մեր գործընկերները խոստովանում են, որ իրենք չեն տեսել մի դեպք, երբ մեկ շաբաթում մի երկիր 100 հազար փախստական մտնի և այդ երկիրը կարողանա բոլորին ընդունել առանց փախստականների ճամբարներ և վրանային ավաններ հիմնելու։ Մենք դա կարողացանք անել Հայաստանի ժողովրդի ու ժողովրդավարության շնորհիվ։ Մենք դա կարողացանք անել Հայաստանի ժողովրդի ու ժողովրդավարության շնորհիվ։ Ժողովրդի, որովհետև մարդիկ երբեմն նույնիսկ չէին սպասում, թե կառավարությունը ինչ կանի։ Իրենք էին բռնի տեղահանվածներին տրամադրում առաջին անհրաժեշտության ապրանքներ, անգամ ժամանակավոր կացարաններ։ Շատերը նրանց պարզապես հյուրընկալել են իրենց տներում։ Ժողովրդավարության, որովհետև 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում ազատ տնտեսվարման հետ կապված բոլոր խոչընդոտներն ու արհեստական մենաշնորները վերացված են, աճել է կառավարության թափանցիկությունը և հաշվետվողականությունը, անհաշտ սկզբունքային և ինստիտուցիոնալ պայքար է մղվում կոռուպցիայի դեմ,
հաստատվել է օրենքի գերակայություն, եւ այս ամենի շնորհիվ Հայաստանը, չնայած տեղի ունեցած արհավիրքներին ու սպառնալիքներին, շարունակում է գտնվել բարձր տնտեսական աճի գոտում, եւ մեր երկրում 2018 թվականից ի վեր բյուջեի հարկային եկամուտները աճել են շուրջ 70%-ով. Այսօր արդեն կայացված եւ ուժի մեջ մտած որոշումներով մենք շուրջ 100 միլիոն դոլար պետք է հատկացնենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին աջակցելու համար։ Եվ մենք միջազգային օգնության կարիք ունենք, այդ թվում բյուջետային աջակցության տեսքով։ Ավելորդ չեմ համարում ընդգծել, որ մենք ստեղծել ենք բռնի տեղահանվածներին աջակցելու այնպիսի մեխանիզմ, որ նրանց հատկացվող միջոցները փոխանցվում են անկանխիկ, այսինքն միջոցների բաշխումը թափանցիկ է, ստուգելի եւ հետագծելի, եւ համակարգը շարունակելու է այդպես գործել։ Եվ մենք շնորհակալ ենք մեր միջազգային գործընկերներին, Եվրամիությանը, անդամ երկրներին, որոնք արդեն հատկացումներ են արել եւ կամ կշարունակեն անել Լեռնային Ղարաբաղի հայերի բռնի տեղահանման հետևանքով առաջացած հումանիտար ճգնաժամը հաղթահարելու համար։ Եվրոպական խորհրդանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, ցավալի է, չափազանց ցավալի, որ ի հեճուկս հարյուրավոր ահազանգերի, Արդարադատության միջազգային դատարանի որոշումների, Եվրոպական խորհրդանի, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի եւ առանձին երկրների խորհրդանների բանաձևերի, գործադիր մարմինների կոչերի, միջազգային հանրությունը մենք բոլորս ի վիճակի չեղանք կանխել հայերի էթնիկ զտումները Լեռնային Ղարաբաղում։ Հայաստանի կառավարությունը, Եվրոպական խորհրդանը բազմից են ահազանգել Լեռնային Ղարաբաղում մոտալուտ էթնիկ զտումների մասին։ Հայաստանի կառավարությունը ՄԱԿ-ին, ԵԱՀԿ-ին, Եվրոպական միությանը ապօրինաբար արգելափակված Լաչինի միջանցք եւ Լեռնային Ղարաբաղ փաստահավաք խումբ ուղարկելու բազմաթիվ կոչեր է հղել, բայց ոչ մի կառույց այդպես էլ նման որոշում չկայացրեց։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում թեմային առնչվող 3 քննարկում ենք նախաձեռնել, բայց քննարկումները որևէ գործնական արդյունք չունեցան եւ ահա Լեռնային Ղարաբաղը այլևս հայաթափված է։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի անգործության պայմաններում ավելի քան 100 000 հայեր մեկ շաբաթվա ընթացքում լքեցին Լեռնային Ղարաբաղի իրենց տներն ու բնորանը, եւս 20 000-ը Լեռնային Ղարաբաղից ստիպված էին եղել հեռանալ 44-օրյա պատերազմից անմիջապես հետո, մի մասն էլ Լաչինի միջանցքի 2022 թվականի դեկտեմբերից մեկնարկած ապօրինի արգելափակման պատճառով Լեռնային Ղարաբաղ վերադառնալու հնարավորություն չէին ունեցել։ Եվ այսօր ոմանք ձև են անում, թե չեն հասկանում, թե ինչու Լեռնային Ղարաբաղի հայերը զանգվածաբար լքեցին իրենց տները։ Նման հարցադրում ինքնին ցինիզմի է նման, որովհետև պատասխանը ավելի քան պարզ է։ Ադրբեջանը հստակ եւ աներկբա ի ցույց էր դրել հայերի կյանքը Լեռնային Ղարաբաղում անհնար դարձնելու իր որոշումը։ 2022 թվականի դեկտեմբերից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման շրջանում Լեռնային Ղարաբաղի հայերը զրկված են եղել գազի, էլեկտրական էներգիայի, վառելիքի, սննդի, մանկական սննդի, դեղորայքի, հիգենիկ եւ առաջին անհրաժեշտության այլ պարագաների արտաքին մատակարարումներից։ Գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնող քաղաքացիական անձինք թիրախավորվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից։ 2022 թվականի դեկտեմբերից տասնյակ անգամներ ահազանգել ենք Ադրբեջանի պլանի մասին։ Լաչինի միջանցքը փակելուց հետո մարդկանց սովի մատնել, ավելացնել ռազմական, պրոպագանդիստական եւ հոգեբանական ճնշումը, ապա եւ բացել Լաչինի միջանցքը եւ այդ պիսով բոլոր հայերին ստիպել հեռանալ։
Նման սցենարի մասին խոսել ենք 2023 թվականի հունվարին, փետրվարին, մարտին, ապրիլին, մայիսին, հունիսին, հուլիսին, օգոստոսին, խոսել ենք բարձր և հրապարակային, և չեմ ընդունում որոշ միջազգային պաշտոնյաների զարմացած դեմքերը Լեռնային Ղարաբաղի սեպտեմբերին տեղի ունեցած հայաթափման առիթով։ Միևնույն ժամանակ պետք է շնորհակալություն հայտնեմ Եվրոպական խորհրդարանին Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը իր անունով կոչելու համար։ Սա կարևոր է հայրենազրկման ենթարկված մարդկանց հետագա իրավունքները պաշտպանելու համար։ Եվրոպական խորհրդարանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, իհեճուկս բոլոր պատերազմների, բարդությունների, ճգնաժամերի ես Եվրոպական խորհրդարան եմ եկել հետևյալ հիմնական ուղերձով. Մեր տարածաշրջանը, հարավային Կովկասը ունի խաղաղության կարիք, այսինքն մի վիճակի կարիք, երբ տարածաշրջանի բոլոր երկրները ապրում են բաց սահմաններով, տնտեսական, քաղաքական, մշակութային ակտիվ կապերով կապված, բոլոր հարցերը դիվանագիտական եղանակով և երկխոսությամբ լուծելու փորձ և ավանդույթ կուտակած։ Հատուկ ուզում եմ ընդգծել, խաղաղության մասին մեր պատկերացումները որևէ կերպ չենք հակադրում մեր տարածաշրջանի շահերին, որովհետև մեր երկիրը խաղաղ կարող է լինել, եթե խաղաղ է տարածաշրջանը։ Եվ խաղաղության կառուցման աջակցելը համարում եմ իմ հիմնական քաղաքական հանձնառությունը։ Նման հանձնառություն ստանձնելը հեշտ չէ, հաշվի առնելով Ադրբեջանի հետ երկարատև հակամարտությունը, բազմաթիվ զոհերի, անհետ կորածների, գերիների, տառապանքների և հուսահատությունների հանգամանքը։ Բայց արդյոք խաղաղությունը հնարավոր է, և եթե այո, ինչպես։ Հոկտեմբերի սկզբին Եվրոպական քաղաքական համայնքի Գրանադայի գագաթաժողովից առաջ մենք խաղաղության գործընթացում ճեղքում արձանագրելու լրջագույն հնարավորություն ունեինք, բայց Ադրբեջանի նախագահը ցավոք հրաժարվեց գալ Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին և Եվրամիության խորհրդի նախագահի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի և ինձ հետ ընդունել համատեղ հայտարարություն, որը պիտի արտահայտեր Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և հարաբերությունների հաստատման սկզբունքները։ Այդ սկզբունքներն ու բովանդակությունը ամենևին էլ Գրանադայում չէին ձևավորվել և 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում տեղի ունեցած Քառակողմ հանդիպման արդյունքներով էին ձևավորվել, որին մասնակցում էր Ֆրանսիայի նախագահը, Եվրամիության խորհրդի նախագահը, Ադրբեջանի նախագահը և ես։ Այդ սկզբունքները կոնկրետացվեցին 2023 թվականին Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ Բրյուսելյան հանդիպումների ընթացքում, և այդ սկզբունքների մասին կան հրապարակային հայտարարություններ։ Սկզբունքներից առաջինը Գրանադայի քառակողմ հայտարարության մեջ արտահայտված է հետևյալ կերպ, մեջբերում եմ. Նրանք, այսինքն Ֆրանսիայի նախագահը, Եվրամիության խորհրդի նախագահը, Գերմանիայի կանցլերը և ես հավատարիմ են մնում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղված բոլոր ջանքերին, հիմնված միմյած ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության և տարածքային ամբողջականության, Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86,600 քառակուսի կիլոմետր փոխադարձ ճանաչման վրա, ինչպես նշված է նախագահ Միշելի 2023 թվականի մայիսի 14-ի և հուլիսի 15-ի հայտարարություններում։ Նրանք կոչ են արել խստորեն պահպանել ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքները, մեջբերման ավարտ։ Այս նույն սկզբունքը սույն թվականի մայիսի 14-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի
Ադրբեջանի նախագահի եւ իմ մասնակցությամբ տեղի ունեցող երակողմ հանդիպման արդյունքներով Եվրամիության խորհրդի նախագահ Շառլ Միշելի հայտարարության մեջ արտահայտված է այսպես. Մեջբերում եմ. Առաջնորդները, խոսքը իմ եւ Ադրբեջանի նախագահի մասին է, հաստատեցին իրենց աներկբա հանձնառությունը 1991 թվականի Ալմատիի հռչակագրին և համապատասխանաբար Հայաստանի 29.800 քառակուսի կիլոմետր և Ադրբեջանի 86.600 կիլոմետր տարածքային ամբողջականությանը, մեջբերման ավարտ։ Նույն սկզբունքը սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ մասնակցությամբ տեղի ունեցած երակողմ հանդիպման արդյունքներով Շառլ Միշելն իր հայտարարության մեջ արտահայտել է այսպես. Մեջբերում եմ. Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդները ևս մեկ անգամ լիարժև կերպով վերահաստատեցին իրենց հարգանքը մյուս երկրի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ, հիմնված այն ըմբռնման վրա, որ Հայաստանի տարածքը 29.800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86.600 քառակուսի կիլոմետր, մեջբերման ավարտ։ Հարգելի ներկաներ, այնինչ լրացուցիչ պետք է իմանաք այս առիթով հետևյալն է. Այս պայմանավորվածություններից հետո ես մի քանի անգամ հրապարակային վերահաստատել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի 86.600 քառակուսի կիլոմետր տարածքային ամբողջականությունը, բայց Ադրբեջանի նախագահը նման հայտարարություն չի արել։ Վերջերս նա հայտարարել է, թե ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց 29.800-ը չի հիշատակել, ինչը որոշ վերլուծաբանների մոտ մտավախություն և հիմք է առաջացնում, թե նա հատուկ երկիմաստություններ է թողում Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջներ առաջ քաշելու համար։ Տարածքային ամբողջականությունը կոնկրետ թվերով ճանաչելու պայմանավորվածությունը հենց դրա համար է ձեռք բերվել, որ ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելիս երկիմաստություններ թույլ չտան, ասենք օրինակ ասելով, թե տվյալ երկրի տարածքի մի մասը իրականում իրեն չի պատկանում։ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և հարաբերությունների կարգավորման հաջորդ սկզբունքը Գրանադայի հայտարարության մեջ արտահայտված է հետևյալ կերպ, մեջբերում եմ. Նրանք ընդգծել են սահմանների սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով կողմերին տրամադրված ԽՍՀՄ գլխավոր շտաբի վերջին քարտեզների վրա, որոնք պետք է նաև հիմք հանդիսանան ուժերի հետ քաշման, խաղաղության պայմանագիրը վերջնական տեսքի բերելու և հումանիտար բոլոր խնդիրների լուծման համար, մեջբերման ավարտ։ Այս սկզբունքը սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ մասնակցությամբ տեղի ունեցած երակողմ հանդիպման արդյունքներով Շառլ Միշելն իր հայտարարության մեջ արտահայտել է այսպես, մեջբերում եմ. Երկու առաջնորդները վերահաստատել են աներկբա նվիրվածությունը 1991 թվականի Ալմատիի հռչակագրին որպես սահմանների դելիմիտացիայի քաղաքական շրջանակ, մեջբերման ավարտ։ Այս նույն սկզբունքը 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակող հանդիպման արդյունքներով արձանագրվել է հետևյալ կերպ, մեջբերում եմ. Հայաստանն ու Ադրբեջանը հաստատեցին իրենց հանձնառությունը ՄԱԿ-ի կանոնադրությանը և 1991 թվականի Ալմատիի հռչակագրին, որոնց միջոցով երկու կողմերն էլ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը, նրանք հաստատեցին, որ դա հիմք կհանդիսանա սահմանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքի համար, մեջբերման ավարտ։ Այս սկզբունքի մասին պետք է իմանաք հետևյալ լրացուցիչ տեղեկատվությունը. Ալմատիի հռչակագիրը ստորագրվել է խորհրդային միության 12 հանրապետությունների կողմից 1991 թվականի դեկտեմբերի 21-ին։
այդ հրճակագիրը քննարկվող հարցի համատեքստում արել է երկու կարևոր հետևյալ արձանագրումները։ Առաջին, խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ։ Երկրորդ, հանրապետությունները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, գոյություն ունեցող, այսինքն վարչական սահմանների անխախտելիությունը և հետևաբար խորհրդային միության հանրապետությունների միջև գոյություն ունեցած վարչական սահմանները դառնում են պետական սահմաններ։ Ադրբեջանը հայտարարում է, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև սահման չկա, ինչը հակասում է Ալմատի հռչակագրին և վերնշված պայմանավորվածություններին։ Ադրբեջանը նաև երկիմաստություններ է պահում խորհրդային միության վերջին քարտեզները որպես դելիմիտացիայի հիմք ընդունելու հարցում, ինչը նույնպես որոշ փորձագետների հիմք է տալիս ենթադրելու, թե Ադրբեջանը Հայաստանի դեմ տարածքային պահանջներ ներկայացնելու և նոր ռազմական ագրեսիա նախաձեռնելու հիմքեր է ստեղծում։ Հարգելի ներկաներ, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և հարաբերությունների կարգավորման հաջորդ սկզբունքը Գրանադայի հայտարարության մեջ արտահայտված է հետևյալ կերպ։ Մեջբերում եմ. Նրանք նաև երկրների ինքնիշխանության և իրավազորության լիակատար հարգման, ինչպես նաև հավասարության և փոխադարձության սկզբունքների վրա հիմնված տարածաշրջանային կապերի բացման կոչ են արել։ Մեջբերման ավարտ։ Այս սկզբունքը սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ մասնակցությամբ տեղի ունեցած Երակոմ հանդիպման արդյունքներով Եվրամիության խորհրդի նախագահ Շառլ Միշելն իր հայտարարության մեջ արտահայտել է հետևյալ կերպ։ Մեջբերում եմ. Մենք, այսինքն Եվրամիության խորհրդի նախագահը, Ադրբեջանի նախագահը և ես քննարկեցինք ապագա տրանսպորտային համաձայնեցումների կարգավորումները, որոնք կհարգեն ինքնիշխանության, իրավազորության և փոխադարձության սկզբունքը։ Մեջբերման ավարտ։ Այս սկզբունքի մասին անհրաժեշտ է իմանալ հետևյալ լրացուցիչ տեղեկատվությունը։ Ադրբեջանը շարունակաբար պնդում է, թե Հայաստանը պարտավոր է սեփական տարածքով միջանցք տալ Ադրբեջանին։ Միջազգային առօրյա խոսույթում ձեզ ծանոթ բառապաշարով միջանցք ասելով հասկանում են պարզապես միջպետական ճանապարհներ, բայց մեր տարածաշրջանի պարագայում կա մի առանձնահատկություն։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության մեջ միջանց բառը օգտագործվում է միայն Լաչինի միջանցքի պարագայում, որը պետք է ապահովեր Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի կապը։ Առանձնահատկությունն այն է, որ ըստ այդ փաստաթղթի Լաչինի միջանցքը ոչ միայն ճանապարհ է, այլև 5 կիլոմետր լայնությամբ տարածքային շերտ, որը պետք է լիներ Ադրբեջանի վերահսկողությունից դուրս խաղաղապահների վերահսկողության ներքո։ Հետևաբար այս կոնտեքստում միջանցք բառը ունի արտատարածքային շերտի իմաստ։ Հայաստանի Հանրապետությունը երբեք ոչ մի տեղ իր որևէ տարածքի նկատմամբ իր ինքնիշխանության և իրավազորության որևէ սահմանափակման չի համաձայնվել, նման խոստում չի տվել։ Հետևաբար ինչ է նշանակում վերը մեջբերված սկզբունքը։ Նշանակում է մի պարզ բան. Հայաստանը և Ադրբեջանը իրենց սուվերենության, իրավազորության հիման վրա առանց վերոհիշալ միջանցքային խոսակցությունների միմյանց համար պետք է բացեն իրենց ճանապարհները։ Այդ ճանապարհների անցագրային կետերում պետք է գործեն սահմանային և այլ վերաբերելի հսկողական ծառայություններ, երկրների իրավազորության, սուվերենության, օրենսդրության հիման վրա։ Սա պետք է արվի փոխադարձության և հավասարության սկզբունքով, և մենք պատրաստ ենք օր առաջ գնալ այդպիսի լուծումների, պատրաստ ենք վերականգնել մեղրի երկաթուղին, որը Հայաստանի հարավով կկապի ոչ միայն Հայաստանը և Ադրբեջանը, այլև Հայաստանի հարավային շրջանները հյուսիս-արևմտյան շրջանների հետ, Ադրբեջանի հարավ-արևմտյան շրջանները Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ,
հետագա շարունակությամբ Հայաստանը Թուրքիայի հետ, Ադրբեջանը Թուրքիայի հետ, Վրաստանը, Ադրբեջանը, Հայաստանը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, Արևելքը Արևմուտքի հետ, Կասպից ծովից միջև միջերկրական, Հյուսիսը Հարավի հետ, ծոցից մինչև Սև ծով։ Հայաստանում այս նախագիծը անվանում են Հայկական խաչմերուկ, բայց կարծում եմ այս նախագիծը ավելի տարածաշրջանացնելու, ռեբրենդինգի ենթարկելու և այստեղ Եվրոպական խորհրդանի բարձր ամբիոնից խաղաղության խաչմերուկ անվանելու ժամանակն է, և այս անունը նույնքան կարևոր և ընդունելի է մեզ համար։ Նույն տրամաբանությամբ մենք պատրաստ ենք ավտոճանապարհների բացմանը նույնպես։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է իր տարածքում ապահովել բեռների, տրանսպորտային միջոցների, մարդկանց, խողովակաշարերի, էլեկտրական գծերի անվտանգությունը, որովհետև խաղաղության խաչմերուկը ենթադրում է այդ թվում խողովակաշարերի և էլեկտրագծերի անցում։ Նման լուծումները շատ կարևոր են նաև Հայաստանի Հանրապետության համար, որովհետև մեր երկիրը արդեն 30 տարի շրջափակման մեջ է Ադրբեջանի և Թուրքիայի կողմից։ Ինչպես տեսնում եք, Հայաստանին տարածաշրջանի տրանսպորտային կոմունիկացիաների բացմանը խոչընդոտելու մեջ մեղադրելու որևէ հիմք չկա, և կան վերլուծություններ, որ պաշտոնական Բաքում միջանցքային խոսույթը նենգափոխում է տարածաշրջանում նոր պատերազմ հրահրելու, Հայաստանի նորանոր տարածքներ օկուպացնելու կամ Հայաստանը շրջափակման մեջ պահելու համար։ Նման բան թույլ տալ չի կարելի, ինչպես տեսակ վերը բերված բոլոր սկզբունքները մշակվել և համաձայնեցվել են Եվրամիության խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ, և մենք պատրաստ ենք այդ պայմանավորվածությունները կյանքի կոչել։ Ընդ որում, տրանսպորտային կոմունիկացիաների մասով վերը նշված սկզբունքների ներառյալ փոխադարձության սկզբունքի պահպանմամբ մենք պատրաստ ենք գնալ ընթացակարգերի պարզեցումների, մենք պատրաստ ենք ապահովել ադրբեջանական բեռների և ադրբեջանցիների անցման անվտանգությունը մեր տարածքում, հույս ունենալով նաև փոխադարձության։ Մենք պատրաստ ենք զորքերի հայելային հետքաշման 1991 թվականի սահմանների գծից, ինչը կնշանակի, որ Ադրբեջանը Հայաստանի ոչ մի տարածքում զորք չի ունենա, Հայաստանն էլ Ադրբեջանի։ Մենք պատրաստ ենք փոխադարձության սկզբունքով հասցեագրել նաև այսպես կոչված անկլավների հարցը, ինչպես հայտարարել եմ սույն թվականի հոկտեմբերի 10-ին Հայաստանի Հանրային Հեռուստատեսությանը տված հարցազրույցում։ Եվ վերջապես պատրաստ ենք միջև տարեվերջ Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր կնքել։ Իհարկե, այն, որ Ադրբեջանը հրաժարվեց գալ Գրանադայի հանդիպմանը, որի մասին պայմանավորվածությունն ի դեպ ձեռք էր բերվել սույն թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում, և այդ պայմանավորվածությունը նույնպես արտահայտված է հանդիպման արդյունքներով Շառլ Միշելի տարածած հայտարարության մեջ, ահա այդ հանդիպմանը չգալը մեր գործերը չհեշտացրեց, բայց մյուս կողմից մենք այս տարվա ընթացքում, ինչպես Եվրոպական խորհրդանի նախագահը նշեց, Բրյուսելում Եռակողմ հանդիպում անցկացնելու պայմանավորվածություն ունենք, և եթե վերը հիշատակված սկզբունքները պաշտոնապես վերահաստատվեն, մինչև տարեվերջ Հայաստան-Ադրբեջան խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր ստորագրելը կդառնա խիստ իրատեսական։ Մենք պատրաստ ենք նաև բոլոր գերիների, պահվող անձանց և կալանավորված անձանց բոլորը բոլորի դիմաց ազատ արձակման սկզբունքին։ Պատրաստ ենք նաև սերտորեն համագործակցել անհետ կորածների ճակատագրի պարզաբանման հարցում։ Հայաստանի 1016 քաղաքացի այս պահին համարվում է անհետ կորած։ Պատրաստ ենք համագործակցել ականազերծման հարցում։ Ուզում եմ հատուկ ընդգծել, որ դեր 2021 թվականին Հայաստանը Լեռնային Ղարաբաղից ստացել և Ադրբեջանին է փոխանցել ականապատ դաշտերի հայկական կողմի տրամադրության տակ առկա բոլոր քարտեզները։ Մենք սա արել ենք առանց նախապայմանների, որպես բարի կամքի արտահայտություն,
բայց ցավոք Ադրբեջանը դա անցկալեց ոչ թե որպես խաղաղության ուղղված քայլ, այլ Հայաստանի նկատմամբ ագրեսիվ ռետորաբարությունը սաստկացնելու առիթ։ Բայց ի հեճուկս այս ամենի մենք պետք է անսասան շարժվենք դեպի խաղաղություն։ Դա անելու համար անհրաժեշտ է քաղաքական կամք, և ես ու Հայաստանի կառավարությունը, Հայաստանի խորհրդանական մեծամասնությունը ունեն այդ քաղաքական կամքը։ Մյուս կողմից միջազգային հանրությունը և Եվրամիությունը, մեր տարածաշրջանի երկրները մեզ պիտի աջակցեն, ամեն ինչ անեն այս հնարավորության օգտագործումը մեզ համար, Ադրբեջանի և Հայաստանի համար իրական դարձնելու նպատակով։ Եվ հենց այս հարցում պիտի հայցեմ ձեր բոլորի շարունակական ուշադրությունն ու աջակցությունը, հատկապես այս սկզբունքների իրագործման հարցում, որոնց շուրջ, ինչպես արդեն ասացի, պայմանավորվածության ենք եկել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ։ Եվրոպական խորհրդանի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի ներկաներ, անդրադառնալով Եվրամիություն Հայաստան երկկողմ հարաբերություններին, պիտի ընդգծեմ, որ ԵՄ-ն վերջին տարիներին Հայաստանի կառավարության հիմնարար բարեփոխումներին աջակցող առանցքային գործընկերն է։ Այս համատեքստում անհրաժեշտ եմ համարում ընդգծել համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կարևորությունը, որը մեր բարեփոխումների օրակարգի հենասյուներից մեկն է և գտնվում է ակտիվ իրագործման փուլում։ Այս տարվա փետրվարից Հայաստանում գործում է Եվրամիության երկարաժամկետ քաղաքացիական առաքելությունը, որը դիտարկում է անվտանգային իրավիճակը Ադրբեջանի հետ Հայաստանի պետական սահմանի երկայնքով։ Սա կարևորագույն իրադարձությունն է, որով Եվրամիությունը առաջին անգամ ներգրավել է Հայաստանի անվտանգային օրակարգում, ինչի հիմքը դրվեց 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակողմ հանդիպման ընթացքում։ Ի թիվս ժողովրդավարության ամրապնդման ուղված բարեփոխումների Եվրամիության աջակցությամբ մենք իրականացնում ենք ոստիկանության բարեփոխումները, և այս ամիս ընդամենը մի քանի օրից, երկու շաբաթից ավարտին կհասցնենք բոլորովին նոր բարեկային ոստիկանության հիմնադրումը Հայաստանում։ Մենք ակնկալում ենք համագործակցության շարունակություն ինչպես ոստիկանության, այնպես էլ փրկարար ծառայության, դատական համակարգի, անկախ դատական համակարգի, կրթության և հանրային կառավարման բարեփոխումների ուղղություններով։ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունների օրակարգը իրականում շատ ծավալուն է։ Չափազանց էական է Եվրամիության տնտեսական և ներդրումային պլանի ներկո իրականացվող ծրագրերին նոր թափ ու ծավալ հաղորդելը, որի կարևոր նպատակներից են կայուն և համաչափ տնտեսական զարգացումը, ենթակառուցվածքների արդիականացումը, թվայնացումն ու տեխնոլոգիական զարգացումը, ինչպես նաև Հայաստանի հարավային մարզերի դիմակայունության բարձրացումը։ Վերջինը հատկապես կարևոր է թե երկրի շարունակական զարգացման, թե տարածաշրջանում կայուն խաղաղության կերտման համատեքստում։ Ծրագրի շրջանակում արդեն իսկ մեկնարկել են տարբեր ֆինանսական գործիքներով իրականացվող ավելի քան 400 միլիոն եվրո արժողությամբ ծրագրեր, որից շուրջ 270 միլիոն եվրոն փոքր և միջին ձեռնարկատերերի ֆինանսական հասանելիության, շուրջ 34 միլիոն եվրոն տեխնոլոգիական զարգացման, շուրջ 43 միլիոն եվրոն Սյունիքի դիմակայունության բարձրացման և շուրջ 62 միլիոն եվրոն Երևանի կանաց զարգացման ուղություններով։ Ուրախությամբ պիտի ընդգծեմ, որ սա ամենը չէ։ Սույն թվականի հոկտեմբերի 5-ին Գրանադայում Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների համար չափազանց կարևոր երկու փաստաթուղթ ընդունվեց։ Դրանցից մեկը նախագահ Միշելի, նախագահ Մակրոնի, կանցլեր Շոլցի և իմ քառակողմ հայտարարությունն է, մյուսը նախագահ ֆոն դեր Լայենի և իմ երկկողմ հայտարարությունը։ Երկու հայտարարություններում աջակցություն է հայտնվում Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ամրապնդմանը բոլոր հարթություններում, ելնելով Հայաստանի Հանրապետության կարիքներից։
մենք հանձնարություն ենք ստանձնել առավել ամրապնդել ԵՄ Հայաստան հարաբերությունները։ Երկարաժամկետ հեռանկարում Եվրամիությունը եւ Հայաստանը վճռական են ամրացնելու իրենց տնտեսական կապերը, աշխատելով համապարփակ եւ ընդլայնված գործընկերության մասին համաձայնագրի ողջ ներուժը բացահայտելու ուղղությամբ։ Այս ամենի վրա հիմնվելով, հարգելի ներկաներ, կարող եմ հստակ եւ համոզված հայտարարել. Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է առավել մոտ լինել Եվրամիությանը, այնքան ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Նախագահ ֆոն դեր Լայենի հետ մեր համատեղ հայտարարության մեջ ասվում է. Այս դժվարին ժամանակներում Եվրամիությունը եւ Հայաստանը կանգնած են ուս-ուսի տված։ Եկեք շարունակենք կանգնած լինել ուս-ուսի ժամանակները ավելի լավը դարձնելու հանձնառությամբ։ Ինչպես ասացի, ես համոզված եմ, որ ժողովրդավարությունը կարող է ապահովել խաղաղություն, անվտանգություն, միասնություն, բարեկեցություն եւ երջանկություն։ Եկեք միասին սա ապացուցենք։ Կեցե ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ։